Մենք գրել էինք, որ ԽԲ-ը փակնի ստում, ԲՏԱ նախարար Մխիթար Հայրապետյանը ներկայացրել է, թե ինչ վածրագիր են մշակել իր նախորդները հայկական արբանյակի հետ կապված, որի արդյունքում բյուջեից 8 միլիոն դոլար է մսխվել։ Նա պարզվում է շատ ծանր է տարել մեր հրապարակումը։ 3 ԱԺ-ում հարցերին պատասխանելու փոխարեն աթիրախավորել է մեր լրագրողին ռազմորկա սարքել։ Բայց զայրույթի ու չեմուչումի արանքում գրեթե ամբողջը հաստատել է. 8 միլիոն դոլարի ներդրումով ամբողջ տիեզերքը նվաճել անմտություն կլինի։ Մեր արբանյակի առասպուսանկարները չեն կարող աշխարհի մյուս արբանյակների նման որակ ապահովել և այլն։ ՌԴ արտաքին հետախուզության ծառայությունն օրերս սկանդալային հայտարարություն հրապարակեց. Վաշինգտոնը Հայաստանին դրդում է ազգային ինքնասպանության, այսինքն ԱՄՆ-ն փորձում է արագացնել Հայաստանի արևմտամետ կուրսի որդեգրումը Ուկրաինայում և Մոլդովայում փորձարկված մեթոդների կիրառմամբ։ Հայաստանում հասարակական քաղաքական գործընթացներին կայուն հակառուսական ուղղվածություն հաղորդելու խնդիր է դրված։ Այդ նպատակով Վաշինգտոնը մտադիր է երկարաժամկետ տեղեկատվական քարոշչական արշավ նախաձեռնել, որի նպատակներից են լինելու նաև Ռուսաստանի ԵԱՏՄ-ի ՀԱՊԿ-ի հետ Երևանի համագործակցության հեռանկարների բարգավեկումն ու Ռուսաստան արտագնա աշխատանքի մեկնած հայաստանցիների վրա կիրառվող ճնշումների մասին տեղեկությունների տարածումը։ Իշխանական աղբյուրների փոխանցմամբ մինչ այս հայտարարությունը Հայաստանը այցելել ՌԴ ԱՀԾ պաշտոնյանների պատվիրակություն և ներկայացրել իրենց տնօրինած ինֆորմացիան, թե որոշ կազմակերպություններ և իշխանության ներկայացուցիչներ ինչ գումարներ են ստանում արևմուտքից հակառուսական պրոպագանդայի համար։ Ակնարկել են, որ Հայաստանում էլ Վրաստանի օրինակով ընդունեն օտարերկրագործակալների մասին օրենքը արտերկրից ստացվող գումարների հոսքը կանխելու համար։ Եթե ոչ, չի բացառվում, որ ՌԴ-ն կոշտ միջոցներով կվերականգնի Կովկասում իր ազդեցությունը, թե ինչպես չմանրամասնեցին։ Հայաստան Դաշինքի պատգամավոր, վերածնվող Հայաստան կուսակցության նախկին անդամ 2020-ին ԽՊ-ի ցուցակով մանդատ ստացած, ապա խմբակցությունից դուրս եկած և Քոչարյանի թիմին անդամագրված Աննա Գրիգորյանի եղբորը Արթուր Գրիգորյանին ազատել են աշխատանքից, նա ԱԱՑ-ում էր աշխատում։ Մոտ 2 ամիս առաջ նրան ուղարկել են կադրերի ռեզերվ։ Կատարվածը վերագրվել է քրոջ ընդդիմադիր գործունեությանը։ Փորձեցիք մեկնաբանություն ստանալ, սակայն չգիտեց ինչու խմբակցությունից ոչ մեկը, այդ թվում Աննա Գրիգորյանը, չցանկացան մեկնաբանություն տալ։ Ակնհայտ է, որ այս անձանց ընդդիմադիր կեցվածքը մինչև իրենց ընտանիքի անդամների կամ նրանց խնդրանքների տիրույթն է ձգվում։ Նրանից այն կողմ սկսում են աշխատել նեղանձնական շահերը։ Սյունիքից մեզ ասացին, որ այս կոնսպիրացիան Արթուր Գրիգորյանի խնդրանքով է իրականացվում, թերևս դեռ հույս ունի վերականգնվել աշխատանքում։